մինչև սկսենք, ես մենակ մի բան եմ ուզում ասեմ։ Դրա ասածները, որ ասեցի Վանկանը, կետ էլ էլի, ես կանեք որ նայեք։ Այ էս կենդանիների մասին եմ ուզում խոսեմ, որովհետև պարզ ա, որ Ալեն Սիմոնյանը գիշերային այդ բանը երազախապ լինելու արդյունքում զանգում ա ԱԱԾ-ի բանին, ասում է՝ դրանց բռնեք, բերեք, բանը ծեփեք, լփեք, բան, ԱԱԾ-ի շեֆը բան անում, մակագրում ա, օքեյ, հասկացանք, այս երկու տղեկը ժամանակին կարիերա են արել, ուզեցել են ծառայեն հայրենիքին, ազգային անվտանգություն ապահովեն, ու դուք պատկերացնում եք այդ կառույցը ոնց ա արժեզրկվել, որ իրանք խուլիգանության հոդվածով այ էս վիճակում